Դերասանուհի Ռոզա Դավթյանն ինստագրամյան հարթակում մի քանի հրապարակումով է հանդես եկել, այդպիսով ցույց տալով, որ ինքն այցելել է նախկին «Վերջին զանգը», ներկայիս «Գոյամարտ» հեռուստասերիալի դերասանական կազմ։ Շատերի կարծիքով դերասանուհին պատրաստվում է միանալ այս թիմին, այնուամենայնիվ նա պարզապես այցելել է իր գործընկերներին։ Շատերիդ հետաքրքիր ա, ինչի եմ ես նորից հանձնում քննությունը, ասեմ էս մասով, որ ես հանձնել եմ 2 տարի առաջ, դրանից հետո երեք անգամ գործնական քննությունը կտրվեցի, որովհետև փակ պլոշադկայում էի հանձնում և վարել էլ նորմալ չգիտեի, նորմալ վարողներն էլ այդտեղ չէին կարողանա հանձնեն, երեք անգամ կտրվելուց հետո մի տարի ժամանակ անցնում ա և կարծեմ մի տարի, և անվավեր ա ճանաչվում նաև ձեր տեսական քննությունը։ Ես հանձնել էի 3 օր պարապելով, 19 թե 18 հավաքելով առաջին անգամից։ Հիմա անվավեր ճանաչվեց, մի տարի ես ոչ մի բան չարեցի, նորից պիտի գնամ տեսականը հանձնեմ, որ հետո էլ արդեն անցնեմ գործնականին։ Ատամնաբուժարան էի այսօր գնացել, էս մի կողմս լրիվ թմրած ա, խոսելուց էլ կնկատեք։ Դուրս եկա ատամնաբուժարանից, մոտեցան նկարվելու։ Հիմա ոչ կարողանում եմ ժպտամ, ոչ չժպտալն ա ճիշտ։ Սենց բերանս փակում եմ, մի խոսքով դեմքս թեքում եմ։ Չգիտեմ նկատեցին, չնկատեցին, չնայած մի հատ էլ հասա տան մոտ, շենքի մոտ մոտեցան նկարվելու։ Այնքան վատ եմ ինձ զգում, երբ որ ես ատամնաբուժարանից դուրս եմ գալիս, իսկ ես վերջին մի քանի շաբաթում ես ամբողջ օրն ատամնաբուժանում եմ ու այդ իրավիճակում եմ հայտնվում։ Հենց հիմա դեմքս ծուռ ա ու ես ոչ մի բան չեմ զգում։ Լավ, ինչևէ, այսօր նաև ներկայացման եմ 7:30 հրավիրված, գուշակեք ինչ ներկայացման, և չգիտեմ այս ձևով ոնց շպարվեմ։ Հենց սենց գցել եմ։ Ի՞նչ ես սարքում։ Սարքում եմ պիրոգ։ Ինչով։ Սիրտդ ինչով որ ուզի։ Լավաշով։ Հումորով ում եք նման։ Մայրիկիս։ Էս, այս, այս։ Զրզմփա։ Էս անջատի։ Զրզմփա ապարատը բերել ա, որ պիրոգ սարքի։ Ուզում եք ռեցեպտն ասեմ, դուք էլ սարքեք։ Կասես նամ գաղտնիքները։ Չէ։ Կարա քառուչի անգամ եմ տենում, որ ծյորկեն։ Որ հարկ է մեջը։ Հետո հինգ հատ ձու ա ստեղ լցրել։ Այդ կարագը լցնելու ես սրա մեջ։ Հետո կարագը ավելացրեցինք ինչին։ Ա, խոսա, մա։ Ես չգիտեմ ռեցեպտը, դու պիտի ասես։ Ձվին, կադրս ինչ փչացնում ա, ձվին ու ինչին։ Պեսոկին, հետո ձեթ ու կարագ։ Ու ստեղ մաման ինչ-որ ճաշ ա պատրաստել, այդ ճաշն ա ավելացնելու։ Ինչ ա այդ ճաշի մեջ, ինչ ա։ Բան, քացախ խնձորի։ Մի րոպե, ինչ է, սմետանը քացախ ա։ Չէ, հիմա քացախ ենք ավելացնում։ Բայց էս ինչ ա, սմետանը ինչ։ Սոդա։ Սոդա, բա մածուն։ Մի գդալ էլ մածուն։ Ու հիմա էլ քացախ։ Վա, այդքան քացախ ո՞ր լցրեցիր։ Մամ, հետո ինչ ես պատրաստում։ Ասա։ Ասեմ, որ մայրիկի հետ ոնց ես խոսում, մամայի հետ Հիմա ես ես գցեմ մեջ։ Գցի։ Ասում եմ, արի քուրիկ, բա հետ։ Իսկ մամային է, մամա, շուտ արա։ Այ։ Դե ասա հետո։ Ավելացրեց սմետան մածուն կոլաբորացիան։ Всё, հիմա հարում ենք ու դնենք դուխովկա, բալյուր։ Իբր ինքն ա սարքում, էլի սաղ ռեցեպտը ես ասեցի։ Հիմա խնձորն ավելացնում ենք պիրոգին։ Ով ինչ կարա սարքում է։ Արդեն ուշ է։ Կարող ես խնձոր պետք է վերջում շարենք։ Ոչ։ Մամ, էս ինչ ա։ Մամ, դե խոսա։ Մամ, ինչ ա էս։ Աղցան։ Այո։ Ինչով։ Սորտով։ Ծիրանի կուտ, դե չիր, սալորի ու ծիրանի, վառացա, հա, ու խնձոր, չէ՞։ Այո։ Լավ, հələ պատրաստ լինի, ցույց կտամ։ Մամ, ընտիր ա եղել, բոլոր խոսքերս հետ եմ վերցնում։ Մարիային էլ շատ սիրում, թե ինձ։ Հավասար սիրում եմ։ Շատ-շատ լավ, այսա ուտեմ, մի հատ էլ տենց ասեմ ոնց էր։ Ենք պատրաստում։ Սա մեր պատրաստի արդյունքներն են։ Այսպես կփորձեմ և կասեմ իմ կարծիքը։ Բայց շատ լավ նախամոր ա եղել։ Ընտիր ա եղել, խմորն էլ շատ լավ է։ Բոմբչկա է, փորձել ա պետք։ Ու ստեղ պատրաստել ենք արդեն, նենց եմ ասում, պատրաստել ենք, պատրաստել Նապոլեոններ ընտիր, սպասում ենք մի քիչ փափկի ու թռչնի կաթ։ Թռչնի կաթը երկու դիզայնով ենք արել, ընտիր ա, ես փորձել եմ կրեմը,